Ne? Այդ վարկածի։ Շնորհակալ։ Աթևիկ Հայրապետյան։ Շնորհակալություն։ Հարցը սողում եմ Արտաքին գործերի նախարար պարոն Այվազյանին։ Պարոն Այվազյան, վերջերս Եվրոպական խորհրդարանը բանաձև ընդունեց, որով կոչ էր անում Ադրբեջանին անհապաղ ազատ արձակել հայ ռազմագերիներին, դրան զուգահեռ բազմաթիվ կոչեր հնչում են մեր տարբեր գործընկերների կողմից, սակայն դրանի պատասխան, օրինակ, Ադրբեջանի ազգային ժողովի նախագահը այդ բանաձևը անվանեց ընդհանրապես թղթի կտոր, և փաստացի ադրբեջանցի գործընկերները իրենց պահվածքով ցույց են տալիս, որ տեսում են միջազգային հանրության կոչերը, տվյալ դեպքում խոսքը ռազմագերիների մասին է։ Միևնույն ժամանակ մենք ունենք այսօր իրավիճակ սահմանին, որի վերաբերյալ կրկին հնչել են հստակ գնահատականներ առնվազն մի շարք գործընկերների կողմից, Միացյալ Նահանգների, Կանադայի, Հնդկաստանի, Ֆրանսիայի, և դրանի պատասխան կրկին Ադրբեջանը կոչ է անում չմիջազգայնացնել այս խնդիրը, դրանով փորձելով կոչել իր իրական նպատակները։ Հարցս հետևյալն է. այս պահվածքի պարագայում Ադրբեջանի որդի գրած, ընդհանուր առմամբ, նաև քանի որ դուք ինտենսիվ հանդիպումներ եք ունենում, ինչպես հնարավոր է կամ ինչպես են մեր միջազգային գործընկերները պատկերացնում հետագա քայլերը Ադրբեջանին հնարավորինս կառուցողական դաշտ վերադարձնելու տեսանկյունից, որտեղ այս պահվածքը ամբողջությամբ խարխլում է տարածաշրջանի անվտանգությունը և խնդիրներ ստեղծում ոչ միայն Հայաստանի Հանրապետության, այլ տարածաշրջանային և տարածաշրջանից դուրս այլ պետությունների համար։ Շնորհակալ եմ։ Հարցինք պատասխանի Արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Արա Այվազյանը, համեցեք պարոն Այվազյան։ Շնորհակալ եմ Ձեզ Հայրապետյանիս, իրապես վերջին հայտարարությունը մեր ռազմագերիների և պատանդի կարգավիճակով քաղաքացիական անձանց վերաբերյալ հնչեցվել է Եվրոխորհրդարանի կողմից բանաձևում, որը ընդունվել էր բացարձակ մեծամասնությամբ, և այնտեղ այդ բանաձևում արձանագրվում է մի շարք առանցքային հարցեր, որոնք համանուն չեն Հայաստանի Հանրապետության դիրքորոշմանը, և վերջին օրերի իրավիճակի սրումը կարծես թե տպավորություն կարող է ստեղծի, որ ռազմագերիների հարցը մնացել է ստվերում։ Ես ունեմ մեր բոլոր գործընկերներին վստահեցնեմ, որ մշտական սկզբունքով մենք բոլոր մեր միջազգային շփումներում և միջազգային կազմակերպությունում նույնպես բարձրաձայնում ենք այդ հարցը և նշում ենք, որ Ադրբեջանը պետք է կատարի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ իր կողմից ստանձնած պարտավորությունը, այդ թվում նաև անհապաղ և շուտապույտ կերպով հայնադարձնի մեր ռազմագերիներին։ Միջազգային ճնշումը, ինչպես դուք նշեցիք, օրեցօր աճում է, կարծես թե կա միջազգային կոնսենսուս այս հարցի վերաբերյալ, ինչպես նաև մենք կառավարության շրջանակներում որոշել ենք վերջին երկու շաբաթվա ընթացքում ստեղծված իրավիճակը հասցեագրել քաղաքական դիվանագիտական միջոցներով, և դուք նշեցիք մի քանիսը, որ արդեն մենք կարողացել ենք ձեռբերել շատ լուրջ միջազգային արձագանք մեր միջազգային գործընկերների կողմից, և դրանց թիվը օրեցօր աճում է, և ես կարծում եմ պահը կգա, երբ որ Ադրբեջանը չի կարողանա հերքել այս միջազգային աճող ճնշումը տարբեր հարցերի կապակցությամբ, սկսած մարդասիրական բնույթի մինչև Հայաստանի ինքնիշխան տարածքը ներթափանցելու իր փորձը և դուրս գալու հրաժարումը, և մենք շարունակելու ենք շատ հետևողականորեն և նպատակով ուղված այս հարցը տանել առաջ հակառակ պարագայում Ադրբեջանը կարող է արճակատվի շատ ավելի լուրջ հետևանքների։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Այվազյան, ուղղակի ուզում եմ նաև, քանի որ հարցու պատասխանի շրջանակն եմ, հասկանանք արդյոք մեր միջազգային գործընկերների մոտ կա հստակ ընկալում, որ Ադրբեջանի այս պահվածքը իսկապես անթույլատրել է և հարցականի տակ է դնում ամբողջ տարածաշրջանային կայունությունը, քանի որ նաև
քիչ առաջ վերադարձակ ձեր իրանցի գործընկերոջը ճանապարելուց, այսինքն որպես տարածաշրջանային պետություն նաև Իրանը եւ վերջերս էլ Վրաստանի վարչապետներ Հայաստան կանկալում, որ այս պահվածքը ուղղակի ամբողջ տարածաշրջանային կայունությունն է վտանգում եւ սպառնալիք է ոչ միայն Հայաստանի Հանրապետության։ Շնորհակալություն Հայրապետյան, կարծում եմ դուք ինքներդ ականատեսեք, որ միջազգային արձագանքը շատ խոսուն է եւ նաեւ մեր տարածաշրջանի գործընկերները իրենց սկզբունքային դիրքորոշումը հայտնել են։ Իրանը, դուք նշեցիք Իրանի արտգործնախարարի այցը, Իրանը մեր տարածաշրջանի կարևորագույն դերակատարներից է, մեր կարևոր գործընկերն է, եւ իր այցը, որը նախատեսված չէր, տարածաշրջան, Բաքու եւ Հայաստան, հենց դրա ազդանշանն է, որ Իրանը նույնպես մտահոգված է Ադրբեջանի այս ադրիջ գործողությունների հետևանքով տարածաշրջանային կայունության եւ անվտանգության հարցով։ Մենք այսօր ուզում եմ տեղեկացնել գործընկերներին, ունեցել ենք շատ բազմաբովանդակ զրույց Իրանի գործընկերոջ հետ, որը նաեւ հանդիպել է Հայաստանի վարչապետին եւ նախագահին, եւ կարծում եմ մենք նույն ծիրի մեջ ենք, եւ Իրանի արտաքին գերատեսչության ղեկավարը նշել է, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը դա կարմիր գիծ է նաեւ մեր հարևան երկրի համար։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Մաթեոս Ասատրյան, հանում եք հարցը Սարգիս Ալեքսանյան։